Միակ աղբյուրը փակել են։ Մենք մնացել ենք առանց գործի։ Ուստի ցավոք սրտի մինչև հիմա հստակ իրոք ոնց որ մեր կոլեգան խոսաց, մինչև հիմա ոչ մի բան չեն հարց ստույգ հաստակ բան չեն ասում, որ իմանանք երբ է բացվելու գործարանը, երբ ենք մենք հնարավորություն ունենալու աշխատենք, չէ՞ որ մեր միակ եկամտի աղբյուրն այս գործարանն է։ Մարդիկ այս գործարանով կոմունալ են վճարում, բան են անում, ուսանող են պահում, տարեց հիվանդ հասակակիցներ են պահում, ծերունիներ են պահում։ Մի խոսքով ինչ կարամ ասեմ, խնդրում եմ, մեր խնդրանքն էն ա, մեր գործարանը բացեն, որ մենք ելնենք աշխատանքի, ուրիշ ոչ մի բան չեմ կարող սրանից ավել ասեմ։ Անընդհատ գալիս ենք նույն պատմությունը, նույն բանը։ Կա ուրիշ մարդ ունի։